Բայրամովը հարցացույց էր դրել եւ բավական ուշագրավ այնպես հայտարարություններ էր, մասնավորապես որ Նիկոլ Փաշինյանը մինչ պատերազմը խոստացել է լուծել Ղարաբաղի հարցը, Արցախի հարցը, բայց հետո փոշմանել է, խոստումը չի կատարել։ Նախ ինչ պայմանավորվածության մասին է դուք թիմի անդամ եք եղել եւ ինչու է Փաշինյանը որոշել, որ չի կարող եւ ասել է օրինակ ինձ կուտեն, չգիտեմ, այսի արտահայտ սպանեն։ Իսկ թվում է վերջին 7 տարիների Ղարաբաղյան հարցի շուրջ բանակցությունների եւ Ադրբեջանի եւ Հայաստանի միջև բանակցությունների վերաբերյալ խոսակցությունները շատ թափանցիկ եւ հրապարակային են եղել, հատկապես վերջին տարիներին այդ մասին ամեն ինչ խոսվել է եւ նաեւ այն տարիներին մենք գիտենք, որ եղել են Հայաստանի եւ Ադրբեջանի միջև բանակցությունները առանձնապես արդյունքներ չեն տվել եւ եղել է դրա քննադատություն, եղել է այդ քննադատության որոշակի մասի ընդունում Հայաստանի կառավարության կողմից, բայց նաեւ աշխարհակահաղական իրավիճակի հետ կապված խնդիրները փոխվել են։ Ես չէի ցանկանա այդպես չէի ցանկանա մանրամասնել Ադրբեջանի գործնախարարի ասածները, հաշվի առնելով, որ այդ ամեն ինչը հայտնի է մեզ, ձեզ բանակցությունները 18 թվականից այս կողմ Հայաստանը նաև քննարկումներում ասել է, որ Լեռնային Ղարաբաղը պիտի մասնակցի այն ժամանակ բանակցությունների որպես իր ճակատագրի որոշող։ Ես կարծում եմ, այստեղ ինչ որ նոր ես այդ հարցազրույցը նայել եմ եւ որևէ նոր բան այնտեղ չեմ տեսել։ Ադրբեջանը Բաքուն կներեկը Հայաստանին է մեղադրում բանակցությունները տապալելու եւ իր քայլերով, սադրիչ քայլերով պատերազմը հրահարելու համար եւ Բայրամովը փակագծեր է բացում, որ իրենք մի փաստաթուղթ են պատրաստել այդ սադրիչ գործողությունների, որը ներկայացրել են մինչեւ պատերազմը եւ պատերազմից հետո բոլոր արտերկրի դիվանագետներին։ Խոսքը եւ Տոնոյանի նոր պատերազմ, նոր տարածքներ եւ Նիկոլ Փաշինյանի Արցախը Հայաստանը եւ վերջ հայտարարությունը եւ Լեռնային Ղարաբաղում համահայկական պատմության մեջ առաջին անգամ համահայկական խաղերի անցկացումը եւ Տավուշի հուլիսյան մարտերը, որտեղ ադրբեջանցի գեներալ սպանվեց եւ հետո Սարդարապատում բավական մեծ շուկով վարչապետը պարգևատրեց բոլոր զինծառայողներին։ Այս բոլոր հանգամանքները մատնանշելով նշում են, որ ի վերջո այս ամեն ինչը տարավ բանակցային փուլից Փաշինյանի հրաժարվելու եւ պատերազմ հրահարելու։ Սրա հետ դուք համաձայն եք։ Համաձայն չեմ, որովհետեւ Հայաստանը ելքեր էր փնտրում հակամարտությունը խաղ կարգավորելու համար, բայց նաև ակնհայտ էր, որ Ադրբեջանը պատրաստվում է պատերազմի եւ բնական է, որ պատերազմի պատրաստվող երկիրը հիմա պետք է այդ որը տարբեր փաստարկներով արդարացնի իր ռազմական գործողությունները, ռազմական ագրեսիան։ Շատ հետաքրքիր զուգադիպությամբ նաև նույն փաստարկներով Հայաստանի Հանրապետությանը մեղադրում էր նաև Ռոբերտ Քոչարյանը իր վերջին տված ասուլիսում։ Այդ զուգադիպությունը եւս եւ Սերժ Սարգսյանը եւս այդ զուգադիպությունը եւս ցանկանում ձեր ուշադրությանը հրավիրել, որ ըստ էության Ադրբեջանի պետական գործիչները, քաղաքական գործիչները եւ Հայաստանի նախկին նախագահները նույն մեղադրանքներն են հնչեցնում Հայաստանի Հանրապետությանը, ինչը բայց այդ փաստարկների համաձայն չեք, պարոն Խանդանյան, կոնկրետ փաստարկներ Հայաստանի Հանրապետությունը կրկնում եմ այդ տարիներին, 2 տարիներին, հա, ըստ էության փորձում էր դուրս գալ այն իրավիճակից, որը չհանգեցնի ռազմական հակամարտության, պատերազմի հրաժարվել է բանակցություններից, օրինակ ինչպես որ հրաժարվել բանակցություններից, բնականաբար չի հրաժարվել բանակցություններից, ուղղակի նաև 2019-ի առաջարկներից հրաժարվել է։ Նաև ակնհայտորեն այդ բանակցությունների բովանդակության համար շատ փոքր տարածք է եղել Հայաստանի Հանրապետության համար, որովհետև շուրջ 20 տարի բանակցային այնպիսի ճարտարապետություն էր հյուսվել եւ Հայաստանում դրա այնպիսի հակառակ պատկերներ ներկայացվել, որ բարդ էր այդ փոքր տարածքի մեջ մանևրել եւ դրան զուգահեռ նաեւ ուժերի բալանսներ կտրուկ փոխվել Հայաստանի եւ Ադրբեջանի առաջարկները մերժել է Փաշինյանը, պարոն Խանդանյան, ինչի մասին նշվում է եւ Սերժ Սարգսյանը եւ երկրորդ նախագահ
Ես Հայաստանը փորձել է բանակցել իրավիճակի վերաբերյալ, ինչ մնացած ամեն ինչի մասին, ինչպես նշվել է, դրանք հրապարակվեն։ Դեռ կան եկան։ Ես չգիտեմ, դա կառավարության դիրույթում է եւ ինչպես խոստացվել է, մինչեւ տարեվերջ Իսկ մինչեւ երբ են բանակցությունները շարունակվել, պարոն Խանդանյան, երբ որ պահից դադարեցին բանակցությունները, ինչի մասին խոսում է ադրբեջանական կողմը։ Դուք գիտեք բոլոր հանդիպումների մասին այդ ընթացքում ոչ տեղի են ունեցել, այսինքն ամիս ամսաթվերով չեմ կարող ասել, բայց 18-19 թվականներին տեղի են ունեցել հանդիպումներ Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ։ Իսկ որ պահից դադարեցին այդ բանակցությունները։ Ես օր ամսաթվով չեմ կարող ասել, բայց դե մինչեւ 2020 մինչեւ պատերազմի սկսվելը ակնհայտորեն կար բանակցային գործընթաց, դրա արդյունավետության մասին արդեն գնահատականները տարբեր են։ Երբ որ Փաշինյանը զրոյական կետից եմ սկսում, այդ ժամանակ կանվել էր արդեն բանակցություններ, այլևս Ադրբեջանը որևէ ձևով։ Հայաստանը կրկին նշում եմ, որ տվյալ իրավիճակում բանակցային այդպիսի ժառանգության պայմաններում փորձում են ելքեր գտնել, որպեսզի բանակցությունները շարունակվեն։ Իսկ ելքերից մեկն էլ դա ինքը հասկացել էր, որ որևէ տարբերակ այլևս չկա, պետք է զրոյից սկսել։ Դե ակնհայտորեն այո, որովհետև այն կար բանակցային ժառանգություն եւ բանակցային տրամաբանություն, որը բայց կային նաեւ նոր առաջարկներ, պարոն Խանդանյան։ Բանակցությունները, ինչպես 18 թվականին Սերժ Սարգսյանն էր ասել, եւ բայց դրա զուգահեռ կար նաեւ շատ տարբերվող կտրուկ տարբերվող հանրային ընկալում եւ Հայաստանի խնդիրն էր, որպեսզի այդ բանակցություններն ու հանրային ընկալումները փոքրինչ մոտեցնել իրեն։ Իսկ այդ նոր առաջարկները մերժել է պարոն Խանդանյան։ Գիտեք, այդ մասին շատ երկար է խոսվել, այդ մասին շատ է խոսվել, արդեն մի քանի տարի այդ հարցը տալիս եք, ասում ենք, որ Պարոն Խանդանյան, չասացիք հայկական կողմը այդ 19 նոր առաջարկները, որոնց մասին խոսում են բոլորը, մերժել է հայկական կողմը, թե դրանք քննարկել։ Իրականությունը որտեղ է, գուցե դուք իշխանության տեսակետը ներկայացնեք։ Քննարկվել են իհարկե այդ փաստաթղթերը, բայց արդյունքում որևէ, այսինքն արդյունք չի եղել, հա, այդ այսինքն մերժում եղել է հայկական կողմից։ Ես չեմ կարող բան անել, հա, ես չեմ կարծում, որ Հայաստանը մերժման նամակ է ուղարկել։ Պարոն Խանդանյան, անկլավների հետ կապված եւ Նիկոլ Փաշինյանը ասում է Արցախաշենը պետք է վերադարձնենք, բայց մենք Ադրբեջանից չենք տեսնում երբևէ որ խոսի փոխանակման մասին, այլ մենք պահանջել ենք կայացնում, որ պետք է Հայաստանը վերադարձնի այդ 4 անկլավները։ Հիմա դուք վտանգ չեք տեսնում, որ Ադրբեջանը պատրաստ չէ փոխանակել։ Այդ անկլավների հարցը հարգելի գործընկերներ բազմիցս է քննարկվել, կա այդպիսի հարց եւ դա պետք է արդյունագրվի սահմանազատման գործընթացի շրջանակներում, այսինքն այդտեղ որևէ թաքցնելու բանի թեմա չկա, այսինքն փոխանակման հարց այս փուլում չի կարող լինել, որովհետեւ նախ պետք է անկլավները սահմանազատվեն, թե երբ կսահմանազատվեն, դա հայտնի չէ, որովհետեւ սահմանազատման գործընթացը դեռ պիտի շարունակվի ու ինչ որ տրամաբանություն կա այս սահմանազատման գործընթացում։ Նոր քննարկումներ չկան։ Անընդհատ հարցեր եք տալիս, ես չեմ կարողանում ամբողջ բովանդակությունը ներկայացնել ցես։ Սահմանազատման գործընթացը պետք է շարունակվի եւ սահմանազատման գործընթացի որևէ փուլում, ես չգիտեմ, մեջտեղում, վերջում թե որ, պետք է նաեւ անդրադարձ կատարվի անկլավների հարցին։ Պետք է կնքվի Հայաստանի եւ Ադրբեջանի միջև սահմանազատման գործընթացի բոլոր արձանագրությունների հաստատումից հետո պետք է կնքվի պետական սահմանի մասին պայմանագիր Հայաստանի եւ այդ պայմանագիրը պետք է վավերացվի, պետք է տեղ ունենա սահմանագծման աշխատանքներ։ Հետո արդեն Հայաստանը եւ Ադրբեջանը որոշեն, թե ինչպես են անկլավների թեմային անդրադառնում, եթե հանկարծ որևէ սցենարով որոշվի, որ պետք է Հայաստանի եւ Ադրբեջանը տարածքներով փոխանակվեն։ Այդ հարցը Հայաստանի Հանրապետության օրենսդրության համաձայն չի կարող տեղի ունենալ առանց հանրակրվեի։ Դրա համար պետք է հանրակրվե տեղի ունենա, այսինքն Հայաստանի կառավարությունը չի կարող որոշի, որ Հայաստանի իշխանությունները սպասում էին իրավական հիմքեր, սկզբում ասում էին, որ չկան անկլավներ, հետո ասացին, որ կա, պետք է ներկայացվեն իրավական հիմքեր։ Վերջում ներկայացվեց
Սահմանազատման հանձնաժողովների աշխատանքներում պետք է ներկայացվեն այդ հիմքերը եւ որ հիմա եթե գիտեք վերջերս ամենավերջին հանդիպումը տեղի ունեցավ սեպտեմբեր ամսի, որը այլ բովանդակություն ուներ TRIP-ի շրջանակներում սահմանային այդ հատվածների։ Ես ենթադրում եմ, որ հետագա հանդիպումների ընթացքում այդ հարցը նաև սահմանազատման հանձնաժողովների միջև կքննարկվի։ Այսինքն դա մի հարց է, որը ամբողջությամբ այդ հանձնաժողովների տիրույթում է, այստեղ ինչ որ քաղաքական աշխարհական ես տեղյակ չեմ։ Պարոն Խանդանյան, երբ որ հետահայաց նայում եք, արդյոք ճիշտ է այդ հայտարարությունները, որոնց մասին ես քիչ առաջ նշեցի, որ Արցախը Հայաստան է, եւ երբ որ հետահայաց եք նայում, արդյոք ճիշտ է ասել, որ գնացեք եւ Լեռնային Ղարաբաղի հետ բանակցեք, ինչը Ադրբեջանը անցալել է որպես բանակցությունների ավարտ, բազմամյա բանակցությունների ավարտ տապալում եւ հետեւաբար այդ թեման ոնց որ մանրամասն անդրադարձանք, ու այդ թեմային այնքան երկար ենք խոսել, վարչապետը այնքան մանրամասն է խոսել այն հայրենասիրության մոդելի մասին, այդ հայրենասիրության մոդելից բխող հայտարարությունների մասին, խոսել է պատասխանատվության մասին, այսինքն անընդհատ այդ թեման, որ մենք բան ենք անում, հա, բերում ենք եւ 2025 թվականին, երբ որ կա բանակցային լրիվ իրավիճակ, դրա հանրային տեղեկատվության օգտակարությունը, երբ որ կառավարությունը ընդունում է, որ եղել են բացթողումներ, բայց այդ հայտարարությունները, մեկնաբանությունները, բացթողումները բխել են իրավիճակից, աշխարհաքաղաքական իրավիճակից, Հայաստանի ռազմավարական դիրքից, հնարավորություններից եւ նաեւ այն մթնոլորտից ու վարչապետը ինչպես հաճախ նշում հայրենասիրության այն մոդելից, որը մենք բան ենք արել, հա, մեր մեջ ա եղել ու մենք մինչև հիմա ձև չի ամեն տարի չի փոխվում, պարոն Խանդանյան, ոնց է լինում, որ մի տարի ԿՊ-ների հայրենասիրության այն մոդելն է, որ Արցախը Հայաստանը եւ վերջ, հաջորդ տարի այդ մոդելը չկա։ Գիտեք, բանը կյանքը ինքնահայացման process է նաեւ եւ տարբեր կյանքի տարբեր փուլերում մարդիկ եւ իրավիճակների շատ տարբեր իրավիճակների եւ իրադարձությունների բախվելով փոխում են հայացքները եւ ճակատագրական իրադարձությունների հետևանքով են սկսում այլ կերպ գնահատել իրավիճակը ու հասկանալ թե ինչն է եղել սխալ։ Այս մասին խոսակցությունը այնքան մանրամասն է եղել հանրության եւ ձեր հետ բոլորի հետ, որ կարծում եմ անդադար քննարկվում է, չէ, իրական Հայաստանի գաղափարը։ Որքանով վստահ լինի, որ ձեր հայրենասիրության մոդելը նորից չի փոխվի ու նորից Արարատ ձեռը հանել, իրական Հայաստան, մի խոսքով, անգամ այդ քարոզի դեպքում Ադրբեջանը չի, այսպես ասած, չի սսկվում եւ անընդհատ փորձում է ծավալապաշտական նկարտումները, անգամ Ադրբեջանի խորհրդանի պատգամավոր ասում է, եթե Թրամփի ճանապարհը չբացեն ու ժոր կվերցնենք, այսինքն Հայաստանում էլ ձեր ասած նոր հայրենասիրական մոդելին Ադրբեջանից որևէ այսպես զսպված վերաբերմունք չի լինում, ինչպես է սա բացատրում, այս հայրենասիրական մոդելով հնարավոր կլինի, այսպես Հայաստանում իսկ հնարավոր կլինի կրկին Հայաստանի սահմանները առաջ տալու մոդելով փորձել խաղաղություն հաստատել տարածաշրջանում։ Հայաստանի Հանրապետությունը 29743 կիլոմետր տարածք ունի եւ 29743 կիլոմետր 29743 կիլոմետր քառակուսի կիլոմետր տարածք ունի եւ այդ տարածքներից դուրս Հայաստանի Հանրապետությունը հայրենիք չի փնտրում, Հայաստանի քաղաքացիների բարօրությունը եւ մեր ժողովրդավարության զարգացումը Հայաստանի Հանրապետությունը տեսնում է այս տարածքներում։ Պարոն Խանդանյան, որքանով վստահ եք, որ մի վարք 2019 թվականի առաջարկի մասին, որ խոսվում է, դուք որոշային պատասխանատուներից մեկը ճիշտ եք համարում, որ հանրությունը տեղյակ չէ, ինչ առաջարկի մասին է խոսքը, ասում եք հրապարակ։ Այդ հարցին արդեն պատասխանել է ու ըստ էության այդ բայց այդ պահին պետք է հրապարակներ, որովհետև եթե բոլոր բանակցային փաստաթղթերը տվյալ պահին հրապարակվեին, որևէ բանակցություն տեղի չէր ունենա։ Իշխանությունը երբեք դրա համար Ռոբերտ Քոչարյանն ասում է Նիկոլ Փաշինյանի մեջ այնքան չարություն կա, որ այդ չարությունը չի տեղավորվում իր մեջ, դուրս է գալիս եւ կոնֆլիկտներ է ստեղծում Ռուսաստան եւ Ամերիկա, չգիտեմ, Ամերիկա, Չինաստան, դուք սա ինչպես եք մեկնաբանում։
Ճիշտն ասած այդքան չոր։ Ոնց մեկնաբանեմ Նարեկ ջան, ասենք դա ինչ ասելու բան է։ Բադ կասեք Հայաստանը եւ Չինաստանի եւ Միացյալ Նահանգների միջեւ ինչպիսի կոնֆլիկտ է հրահրել։ Չէ, ոչ թե կոնֆլիկտ է, կոնֆլիկտացին է։ Ասում եմ, որ ամենքի Հայաստանի Հանրապետությունը վարում է բալանսավորման եւ բալանսավորված արտաքին քաղաքականություն եւ մենք հաշվի առնելով մեր աշխարհագրական դիրքը, աշխարհաքաղաքական դերակատարումը փորձում ենք նորմալ հարաբերություններ հաստատել բոլոր կողմերի հետ։ Առաջին հերթին փորձում ենք նորմալ լավացնել մեր տարածաշրջանի երկրների հետ հարաբերությունները, նորմալացնել այն հարավյանների հետ, որոնց հետ ունենք հարաբերություններ, եւ նաեւ մեր բոլոր գործընկերների հետ փորձում ենք ունենալ լավ ռազմավարական հարաբերություններ։ Պարոն Խանդանյան, եւ մի հարց էր, նոյեմբերին ինչու որևէ մեկը ԿՊԱ-ականներից երաբլուր չգնաց, մոռացվել է այդ օրը, թե ինչ նպատակ կա, որ ընդհանրապես չեք հիշատակում, չեք գնում, խոնարհում չեք հայտնում։ Որևէ մեկը չի մոռացել, ուղիղ 10 րոպե առաջ ազգային ժողովի նիստերի դահլիճում ազգային ժողովի նախագահի տեղակալը օրենքի նախագիծ էր զեկուցում տոների եւ իշատակի օրերի օրենքում լրացում կատարելու վերաբերյալ եւ այս օրենքի նախագծով մենք պատրաստում ենք հունվարի 27-ը դարձնել հայրենիքի պաշտպանության համար զոհվածների հիշատակի հավերժացման օր եւ պետական միջոցառումները արդեն այդ օրերին կլինի, այդ օրը կլինի։ Նախաստորագրված այդ փաստաթուղթը կա որոշակի պայմանավորվածություններ, երբ նորից երեք կողմերը կնստեն մի կողմ, թե դա առանձին կլինի։ Ի վերջո այդ խաղաղության պայմանագիրը խաղաղության պայմանագրի մասին է խոսքը։ Ստորագրվել են երկու կողմերը, Հայաստանը եւ Ադրբեջանը, եւ այս պահին ես չեմ կարող ասել կա հստակ օր խաղաղության պայմանագրի ստորագրման բանակցությունների համար տեքստը պատրաստ է, տեքստի շուրջ այլևս բանակցություններ չեն լինելու, մեր ակնկալիքն այն է, որ հնարավորինս շուրջ ստորագրենք այն, բայց դուք գիտեք նաեւ այստեղ պետք չի բանանել Ադրբեջան նախապայման է ներկայացնում, ինչը Հայաստանի համար ընդունելի լեգիտիմ նախապայման չէ, այո։ Այսինքն փակուղային որ նաև այս անկլավների թեման է իրենք հիմա առաջ տանում, որովհետև նաև այդ խոսակցությունները, որ հիմա փորձում են նաև այդ թեման։ Ես կարծում եմ դրանք փոխպայմանավորող հարցեր չեն։ Ես նորից եմ գրում, այդ անկլավների հարցը, ինչպես միշտ ասել ենք, դա կարող եմ ասել մասնագիտական հարց է, սահմանազատման հարց է ամբողջության։ Իսկ խաղաղության պայմանագրի մասով ես չէի ասում փակուղային իրավիճակ է, որովհետև 1 տարի առաջ էլ ընդհանրապես տեքստի համաձայնությունն էր համարվում փակուղային, բայց ի վերջո մարտին մենք կարողացանք համաձայնեցնել տեքստը եւ արդեն օգոստոսին նախաստորագրել այն, ուստի ավելի շատ բանակցելով, ավելի շատ դիվանագիտական ջանքներ դնելով, ես կարծում եմ հնարավոր կլինի մոտ ապագայում ասել։ Եթե ներկայությամբ նախաստորագրվեց, հիմա կարող է նաև միջամտել, որպեսզի ստորագրվի եւ հանրային հասկանալի է, որ համանadությունը մեկ օրում հնարավոր չէ։ Ես չեմ կարծում, որ չի ուզում, մենք մեր բոլոր գործընկերների ուշադրությունը հրավիրում ենք հանգամանքի վրա, որ մենք պատրաստ ենք խաղաղության պայմանագիրը ստորագրել հնարավորինս շուտ եւ նաեւ ակնկալում ենք աջակցություն այս հարցում, բայց դա այդպես միանգամից եւ արագ տեղի չի ունենում, ինչպես տեսնում եք։